Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է միջուկային անվտանգության կարգավորման կոմիտե կառույցի 22 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Վարչապետին ներկայացվել են 22 թվականի կոմիտեի կողմից ատոմային էներգիայի օգտագործման բնագավառի պետական կարգավորման աշխատանքները, ուղղված բնակչության ատոմային էներգիայի օգտագործման օբյեկտների անվտանգության ապահովմանը, իոնացնող ճառագայթման հնարավոր վնասակար ազդեցությունից բնակչության ու շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Նշվել է, որ միջուկային կայանքների նկատմամբ վերահսկողության շրջանակում շարունակվել են հայկական ատոմային էլեկտրակայանի անվտանգության բարձրացման և երկրորդ էներգաբլոկի շահագործման լիցենզիային կից պայմանների ու պահանջների կատարման միջոցառումները։ Իրականացվել են ստուգայցեր, վերլուծվել են հաշվետվությունները, ուսումնասիրվել անվտանգային համակարգերի մոդիֆիկացիաների ներդրման նախագծային փաստաթղթերը, կազմվել են եզրակացություններ։ Զեկուցվել է, որ կոմիտեն շարունակաբար իրականացնում է իոնացնող ճառագայթման աղբյուրների պետական գրանցում և լիցենզավորում։ Նշվել է, որ աշխատանք է տարվում խաղաղ նպատակով ատոմային էներգիայի օգտագործման մասին Հայաստանի օրենքի լավարկման և Հայաստանի օրենսդրությունը Եվրամիության դիրեկտիվներին մոտարկելու ուղղությամբ։ Զեկուցվել է նաև միջուկային ու ռադիացիոն անվտանգության գիտատեխնիկական կենտրոն ՓԱԿ բաժնետիրական ընկերության գործունեության մասին։ Հաշվետվությամբ ներկայացված թեմաների շուրջ ծավալվել է քննարկում, մտքեր են փոխանակվել ատոմային էներգիայի օգտագործման բնագավառի պետական կարգավորման արդյունավետության բարձրացման ուղղությամբ անելիքների շուրջ։ Վարչապետը անդրադարձել է այս ոլորտի կադրերի պատրաստման և վերապատրաստման խնդրի կարևորությանը, նշելով, որ պետք է կոնսոլիդացնել ոլորտային կրթությանն ուղղվող ռեսուրսները և որակյալ համակարգ ձևավորել։